Իհարկե հիշում են բոլորը արտգործնախարարությունում աշխատող Ադրբեջանին ծառայող լրտեսի ձերբակալությունը տարվա ընթացքում դա տեղի ունեցավ, կին էր, եթե հիշում եք, հա, եւ տեղեկությունների մեջ հաղորդվում էր այն մասին, որ ինքը միայնակ չի գործել արտգործնախարարությունից, բայց ուրիշ տեղեկություններ առայժմ չկան, այդ գործի քննությունը չգիտենք ուր է հասել, ընդհանրապես մանրամասներ կհաղորդվեն թե ոչ, դատական գործը բաց կքննվի թե փակ կքննվի, հա, բայց այդ բացահայտումը կարևոր էր։ Երբ են դա բացահայտում անվտանգության ծառայության մարմինները աշխարհով մեկ, երբ որ մտածում են, որ օգտագործել չեն կարող այդ գործակալին կամ օգտագործել պրծել են այլևս, թե չէ սովորաբար աշխարհի համանման ոլորտի փորձը ասում է, որ բան են անում, բացահայտելու դեպքում անմիջապես ղալմաղալ չեն դնում, էլի, հա, ստիպում են աշխատել նաև Հայաստանի Հանրապետության օգտին, ըստ երևույթին այս տիկնոջ դեպքում, չեմ հիշում անուն ազգանունը, էական չէ, երևի գցել բռնել են, որ բանը չեն կարող օգտագործել կամ օգտագործել են ինչքան կարողացել են եւ որոշել են վերջապես բացահայտել անձով, բանով եւ այլն։ Կապ ասացին, որ ներողություն, եթե սխալվում եմ, սիրային կապ ադրբեջանցու հետ։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։